Էլինա։ Այ Էլինա, բարի լույս։ Բարև ձեզ։ Էդ ուր ես գնում։ Մանգալու։ Խաբար չի որ գնում ա սրսկվելու։ 2 տարեկանի։ Հա։ Հա, հələ չգիտի ուր ա գնում։ Գնում ենք մանգալու կյանք։ Սոֆյան էլ ա գնում մանգալու։ Պրիվետ։ Գնում են սրսկվեն, հետ գան։ Սոֆիան է պետք է սրսկե։ Հա։ Մի խոսքով ողջույն աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, վլոգը համարում ենք այս պահից սկսված։ Տեսնենք ինչպես է մեր այսօրվա օրը սկսվում եւ ավարտվում։ Սկսվել արդեն սկսվել է, ավարտել է։ Այո։ Օրը մեր մոտ երեքշաբթի է, աղբի օր է։ Հեսա կգան, կհավաքեն եւ կգնան։ Աղբնակներն են։ Նորտի գիտես ինչ տեսա։ Բան, անուն ինչ ա։ Վայրի հավ։ Թռնում են։ Հա, դու թռնում են։ Հա, նենց թռավ, վախեցա, ասի կարող ա վայրի հավ չի, բայց վայրի հավի էր նման։ Որոնց է, սպիտակ թե կարմիր։ Կարմիր, սենց, հա։ Անենց ձյուն էր, կամաց մոտիկ գնացի, ասի բռնեմ, եթե չկարեցա բռնեմ։ Էդ պետք է խփես։ Հա, գնանք։ Բա, աղջիկեք ջան, վայրի հավն է մոտիկից տեսել, հա, ծաղիկներին։ Պատկերացնում եք, աղբի ավտոն քանի անգամ ա գնում գալի։ Մի հատ է։ Մի հատ էլ ուրբաթ օրն ա այս կողմ։ Մի հատ ա։ Ամեն օրից իրար երեքշաբթի, ուրբաթ։ Որովհետև շատ մեծ ա գյուղը։ Շատ մեծ ա։ Կեսը էս յանն ա, կեսն էլ է յանն ա։ Երկու մասի ա։ Չէ, զուզյո։ Էլինա։ Ուտեմ քեզ, աղջի։ Արդեն զգում ա։ Ոյ։ Որ ոտը ջարդում է։ Այստեղ ա, որ պետք է մեզ ուկոլ անի։ Էլինա։ Կոճաճս։ Էլինա։ Աղջիկներս, Սուսան տատիկը թթու է դնում, այստեղ ունենք ծաղկակաղամբ, կաղամբ, դարբնու տերև, բազուկ, գազար, մաղադանոց, հատիկ պերեց, Սխտորը։ Պոմիդոր, պոմիդոր, ո՞ւր ա սխտորը։ Սխտորը սուր ա, երեխեք։ Ա, ո՞ւր ա ջարդած սխտորս։ Այստեղ էլ ունի թթու դրած, աղջիկեք ջան։ Էդի վերջում վրեն։ Բայց էս չի թթվել։ Անելինա ջան։ Թթվել ա։ Չգիտեմ, թթվել ա թե չէ։ Այն ինչ ես Խաշած կարտոֆիլով։ Թթվել ա։ Շատ ա թթվել։ Դե Լավն ա։ չմնալու համար սի ավելացնենք, էլի։ Իսկ կանաչի։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ 3 տարի, 4 տարի առաջ Կատյայից տունը դրեցինք, հիշում ես։ Հա։ Էլի էս ամանով խառը թթու դրեցինք։ Այս անգամ էլ որոշել ենք խառը թթու դնել, բայց դե ոչ շատ էլ, այնքան որ ուղղակի երեք ամբողջ տեղերը մանեկանք, տենց հարմար աման չգտանք, որ փոքրոտ լիներ մի քիչ, չկա։ Ես ու Անան մանեկանք, մանեկանք չգտանք։ Մի քիչ փոքրոտ լիներ։ Հա։ Շատ ծավալված չենք դնելու։ Սրա հետ ես դնելու եմ ծաղկա կաղամբ։ Իմիջիայլոց իմ Գյորգին շատ-շատ ա սիրում ծաղկա կաղամբ։ ես հետը դնում եմ ծաղկակաղամբը։ Սոֆիայից են նանը։ Եվ քնավ, եփ ելավ։ Կամ էլ այրիկն էր։ Կամ էլ կամելա։ Երեխեք ջան, դնում եմ, էս մեր Պոստանի վերջի պամիդորներն էր։ Հավաքել էի, պահել էի։ Քնած է։ Շատ չի, քիչ է։ Հետո ասնելու եմ մեր Պոստանի բիբարն է, սարսռան էի դրել։ Փորձենք էլի շատ չի դնելու։ Առողջություն։ Առողջություն, Գյորգի ջան։ Էս մեր Պոստանի բիբարն է, շատ քիչ եմ դնելու։ Սրանից հետո դնելու եմ քյազարը։ Կտրատել ենք։ Իբր սիրուն ձև ենք տվել։ Քոքորտս այսօր 2, 4։ Էսի սենց պասուկը։ Շատ կարմիր չեմ ուզում, բայց մի քիչ կարմիր։ Հա, ջան։ Ի միջայլոց պասուկը մեր Պոստանի պասուկն է, ու երեխեք ջան, շատ լավն է։ Շատ կարմիր է, գույնը ուժեղ է տալիս։ Էս մեր լավրովի լիստը, էս մեր հաբիկ պերեցը։ Ոչ է։ Թթու ես ուզում։ Սամիտի կոտուկները, բայց ընեն սամիթ էլ եմ դնելու։ Էսի սամիտի կոտուկ։ Հետո սա տորդերի չէ, Աննա։ Հա։ Էսի սամիտի թփերից։ Համի համար շատ լավ կլինի։ Միջայլոց մեր Պոստանի պետրուշկեներ նոր եմ հավաքել, բերել։ Ոչ եմ, պատրաստվում ենք ձմեռային շրջանին։ Էսի սենց երեխեք, էս մի շերտը դրեցինք։ Անցնում ենք հաջորդին։ Բայց իզուր մի քալամ չարան, գիտես։ Կարելի է հետո առնել, լրացնել։ Եթե Բանը շեղնի բալ է։ Իմիջիայլոց այսօր որոշել եմ պասուս տոլմա եմ դնել։ Պասուս տոլմա ես անում։ Հա, բայց երևի սպասեմ դուք հասնոր։ Իդու։ Ամեն ինչը հազրեմ։ Ինչ ես, թթու ես ուզում։ Կերես լա պապա հալա։ Տադիկ նախաշել։ Նրա պապա մդի։ Էսի սենց երեխեք չի։ Չէ։ Նորից եմ շեշտում, շատ սիրած, տղեկը սիրում են, բայց Գեորգի ծաղկակաղամ շատ-շատ է սիրում։ Շատ։ Ես էլ խաթրից դուրս չեմ եկել։ Որոշեցի և կատարեցի։ Դու դրագա մաջան։ Արա դրուգա։ Արա տնական, իմիջիայլոց գինին տնական։ Կարտոշկեն տնական։ Տնական, մեկ է սաղ տնականով։ Եկա հապրին նստին մեկի տան մեջ ու դեր խմենք։ Տանիս ու իրասիրես, իմիջիայլոց ես ինչ պատրաստում եմ, իմ տղեկը տանում են իրանց աշխատանքի տեղը։ Նույնիսկ խաշ եմ, երբեք խաշն էլ եմ, տարել եմ, հյուրասիրել ա։ Դե, տնից ունենք երեխեք ջան, բոլոր դեպքերում լավ ա։ Քյազարն երկու անգամ եմ առել։ Մի անգամ առա մինչև աչքս թերթեցի, 2 կիլո գազարից բան չմնաց, երկու հատիկ։ Թոռներս տեսնեիք ինչ հավեսին կերան այդ գազարը, ձեռքերն առած ֆռում էին, սիս ինչ լավ բան էր, հավեսով կերան։ Էսի սխտոր գցեմ, չէ, արդեն գցել էի սխտոր, էսի սենց, հա, լավրովի լիստը գցեմ։ Աղա, աջերնի ջուրը բռնում ես, նոր ես լցնում։ Աղա, ջուրը, հա, աջերնի պիտի բռնեմ, աջերնի էլ լցնեմ, էսի բազուկը լցնեմ, էսի մյուս շերտը։ Սիրուն ա ստացվում։ Հալա, վկուսն է։ Գույներով հարուստ ա տարբեր։ Բան չմնաց, լցվավ։ Ոչ կեն լցվավ, բայց դե ջուրը կնս լցնել, չէ։ Հա։ Չէ, փոքր էր այն ամառնա։ Ես նայեցի շատ փոքր էր չէ։ Այսի մենք բազայից առանք, չէ՞։ Այնտեղ էր կար այդ բանի տեղում։ Վաղ, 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 Ինչքան է տնես, ոնց որ քիչ թվա։ Ժողովուրդ ջան։ Ջան։ Ոնց որ քիչ թվա քեզի դրածդ։ Քիչ է, հեչ է։ Քիչ է, քիչ։ Քիչ, շատ քիչ է։ Կաղամբն որ քիչ է։ Կարող է բերեմ վրեն ավելացնեմ։ Ես չգիտեմ։ Մենք էսի պրծամ։ Ծածկաղամբը։ Расход ենք անելու լրիվ։ Ես երկու հատ ծաղկաղամբ առա, երկու գլուխ։ Հետո փոշմնա մտա մի հատ էլ բերեցի։ Քիչ կլինի։ Իմ միջալոց իմ ձեռքը սովոր ա, ճաշ եփելուն էլ, ամեն ինչ են։ Որոշում եմ մի ժվալ, բայց չեմ կարող։ Դե ես կաստուրգել լիքը, ոնց որ վաղ օրերին անցած։ Այդ ձև իմ ամանս լիքը եփի։ Այստեղ մի շերտի երկար ծաղկաղամբ, եթե կաղամբ ունենայինք, չէ, նոնք պասուստոլմի, նոնք պասուստոլմինն են, նրանց հետ գործ չունենք։ Էսի սենց երեխեք ջան, մինչ մնացել է, առատ-առատ լցնելու եմ, էսի սենց, էսի մնա, պետք չի մեզ մնա, կանի տարածեմ։ Իմիջիայլոց ես ծաղկաղամբը մարինատել եմ անում։ Սովորական վարունգը ոնց ես մարինատ անում։ Այդ ձև ես ծաղկաղամբը մարինատ եմ, որ բացում ես, չէ, 2 ժամ հետո արդեն թթված ոնց որ։ Հա, մի քիչ եռացնում ես, չէ։ Չէ, չէ, լցնում եմ բանկաները, մարինատի նման եռացնում եմ։ Հա։ Հա։ Ու եղնում է մարինատ։ Էս էլ մեր սխտորը։ Ափսոս, որ վարունգ չկար։ Ափսոս։ Էսի մեր կանաչին։ Սա մի կոտորները կայնի տեղադրեմ։ Էս հատուկ կոտորները դրել եմ մարինատի համար։ Էս սամիտը, էս էլ պետրուշկես։ Հետո պասուկը կդնեմ վրեն։ Տոլմի միսը հանել եք հետքը։ Պասուս տոլմա եմ ենում։ Գիտեմ տոլմա ես։ Չէ, պասուս տոլմա։ Մի նայ, այսօր պասուս տոլմա եմ փակելու։ Տոլմի միսը ինչ քելամ ավելցավ շատ է, հələ խաշելու ունեմ։ Կդնենք մարազիլկեն, խաղողի թփով տոլմի միսը քանենք, տոլմա կենենք։ Մենք սրանից պրծանք, երեխեք ջան։ Էլ էսի միտք էլ չունի լցնեմ, կանի մենակ կոտուկները տեղադրեմ։ Մնում է աղը, աղն էլ։ Աղաջուրը։ Աղաջուրը։ Դե մի հատ խորհուրդ տվեք, ինչ խորհուրդ կտաք։ Թթված կաղամբը վրեն ավելացնեմ, թե էս իրանով թթվի։ Հետո այդ ձեռնին կեղնի։ Էս այդ ձեռնի պիտի թթվի։ Մնում է աղաջուրը։ Թթվեր։ Հետո չի լխկի, թե չէ։ Հա, ես քանի թուր է։ Վրայից կհանենք։ Իմիջիայլոց սրա հետ բազուկի կոտորներ կա։ Լավ, դե կանի կես էլ տեղադրեմ, երեխեք ջան։ Դե էս չի թթվել։ Ինչ բլենդեր։ Այն վառվա թափի գնաց։ Երեխին։ Էդ թող կարտոնը լղջիցով խփենք։ Էս մի բլենդերը չի եղնում։ Էսի կիջեցնենք պատվար։ Կուխնի աստեղ։ Հա, պիտի պատվար իջացնես նոր ջուրը, ծանր ոնց։ Ծանր չի լինի դենց։ Բա որտե տնենք։ Միջանցքը։ Բերեք դնենք միջանցքը։ Չէ, դες չի թփվել։ Էսի սենց։ Շնորհակալություն, Սուսան տատիկ։ Խնդրեմ։ Նորեն համեցեք։ Ես իմ թթուն դրի պրծա։ Կգաք կհամտեսենք միասին։ Կանաչին չավելացրի։ Նորից լցրեցի։ Չէ, անա, պետք չի։ Всё։ Աղա ջուրը լավն է։ Այդ աղա ջուրը կլցնեմ վրեն, անպայման։ Մի տեղադրելու տեղը, որտեղ պիտի տանեք, տեղավորեք, ինչ պիտի անեք։ Ես պրծա, հաջողց։ Հաջողցես։ Շնորհակալություն, հաջողություն։ Հանդիպենք սպասեփելուց, է՞։ Պասուստոլմա։ Պասուստոլմա։ Բայց այդ պետք է գնամ գամ նոր։ Հա, չեմ ձեռնարկում, մինչև գաս։ Ահա։ Մինչև Գեորգին գնաց մազերը կտրեց, մեքենան լվաց եկավ։ Ես այդ ընթացքում մազերս հարդարեցի։ Փակա դուռը։ Այսինքն լվացի, մի թեթև չորացրել եմ, շատ չեմ այսպես ուղղացրել, որպեսզի շատ չվնասեմ։ Իսկ հիմա արդեն գնում ենք Ստավրապոլ։ Աղջիկեք ջան։ Էս արդեն երրորդ օրն է գնում ենք Ստավրապոլ, դուք էլ մեր հետ։ Երրորդ անգամ։ Այնպես որ հուսանք այսօր վերջի անգամ ենք գնում գալիս այդ գործերով, էլի։ Հուսանք էլ դուռ այդպես չեմ խփի։ Արևաշկերս խանգարում է։ Սենց էլ մի խոսքով այդպես աղջիկներս մեզ բարի ճանապարհ, ձեզ էլ մեզ բարի ճանապարհ, ձեզ էլ բարի դիտում։ Մարդիկ գա։ Չէ, ով պիտի գա։ Դուռը բացավ։ Տան դուռը։ Դե։ Ոչինչ, Աննան կփակի։ Չէ, ճանչման շունչ մտնի մեջ, Աննա։ Երևի ես դուրս եկա, լավ չփակի։ Բոլոր փաստաթղթերը վերցրել եմ։ Ամեն ինչ պատրաստ է։ Քանի որ գազն ենք օրինականացնում, արդեն երկար ժամանակ է այսպես ձգձգվում է, այսինքն ոչ թե ձգձգվում է, այլ այդ օրերը տալոն չի լինում, մի շաբաթ հետո է լինում, դրա համար սենց ուշ-ուշ ենք գնում։ Լավ չէր փակվել։ Չէ։ Դամա դից էր։ Գնացինք, Գեորգի ջան։ Ամրագոտիները գցում ենք, որպեսզի մեզ շտրաֆ չանեն։ Ոչ չեմ սիրում այս ռեմենը։ Իսկ ես սիրել եմ։ Հա։ Հա։ Գնացինք։ Շատ թեթև եմ դիմահարդարվել։ Լա նայեք այս պահին եկեղեցին ինչ սիրուն է։ Արևային եղանակին ավելի այսպես սիրուն է փայլում։ Աստղիկիս ուղարկած տաբատն եմ հայքել, շատ սիրուն, փայլուն, գույնզգույն և կուրտկան ի դեպ։ Ահա։ Գնացինք սիրուններս։ Աղջիկներս վերջապես վերջացրեցին մեր գործերը, հիմա գնում ենք տուն։ Արդեն բավականին ցուրտ է, էշկերը վարի Գեորգի ջան։ Վառ եմ ազես։ Շատ ցուրտ է։ Արսենը հենց նստում է մեքենա, միանգամից ասում է, պապա, էշկերը վառի, ցուրտ է։ Մի վերջ։ Այս մի հարցն էլ ուծեցինք։ Վերջնական պրծավ։ Վերջնական, այո, ավարտեցինք, փառք Աստծո, ամեն ինչ բարի հաջող վերջացավ։ Ուրա, Հիմա արդեն հանգիստ գնում ենք տուն, հա, դրել եմ Բանի ստեղ, մեջ։ հա։ Կանի։ Էստա Ամեն մետեղ ինչը տեղը։ դիվացոր։ չէ, էլի տեղը։